միայն Քրիստոսը Աստված էր որոշեց մարդ դառնա։ Բոլոր մարդկությունը կուզե Աստված դառնա, բայց Քրիստոսը Աստված էր որոշեց մարդ դառնա, որպեսզի մեզ օգնե, որպեսզի մեզ փրկե։ Փառք Հիսուսին, հալելույա։ Հալելույա։ Փառք ես Տեր։ Փառք ես Հիսուս։ Փառք ես ամենակարող Աստված։ Օրհնյալ ես դու հավիտյանս հավիտենից։ Քո անունը սուրբ է։ Քո թագավորությունը թող գա։ Քո կամքը թող լա։ Ինչպես երկինքը, այնպես ալ երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Եվ մեզ մի տար փորձության այլազատե չարեն, քանի որ քու գտե արքայությունը, զորությունը եւ փառքը պատիվը հավիտյանս հավիտենից եւ բոլոր Աստծո ժողովուրդը թող աղաղակե ամեն։ Հալելույա։ Փառք ես Տեր։ Ամեն, ամեն, ամեն։ Փառք ես Տեր, փառավորվիր։ Քու սուրբերուտ փառաբանությունով, գովասանքով, ծափարությունով Տեր իմ Աստված։ Օրհնյալ ես դու Տեր, հավիտյանս։ Ամեն։ Հալելույա, սիրելի Աստծո ժողովուրդ, օրհնեցեք Տիրոջը մեծ ծափարություններով եւ նստեք Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Ամեն։ Հալելույա։ Ամեն, այսօր հրաշալի օր է։ Փառք Հիսուսին, որովհետեւ Տերը ներկա է։ Տերը եկել է այցելելու իր սուրբ ժողովրդին։ Տերն է սրբած այդ ժողովրդին իր արյունով։ Ամեն։ Հալելույա, դու ուրախ ես։ Գիտեք, չէ, հալելույա ցեզի կվերապերի, Աստծո չի վերապերիր։ Հալելույա, սիրո օրհնեցեք Տիրոջը, երբ որ գսվի օրհնեցեք, ամեն մեկը ձեր սիրտեն բամ մսեք, ծափարեք, ուրախացեք, ադե օրհնությունը Տիրոջը։ Տերը գուզե որ ուրախ լաս։ Տիրոջ տունը ուրախության վայր է։ Տիրոջ տունը ցնծության վայր է։ Տիրոջ տունը տխրության վայր չէ, ցնծության վայր է։ Այո, թերևս տխրությունով գուքաս, բայց այդպես չես երթար։ Տխրությունդ կբերես, գսես Տեր, ասի է հիմա վիճակս, բայց Տերն ալ քեզի ցնծության հոգի կուտա, ցնծությունով ագելես։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Ամեն։ Ամեն։ Սիրելիներ, այսօր կրկնակի ինձ համար ցնծության օր է, որովհետև Աստված հոստեղը մարդիկ բերած է։ Ինձ համար ասի չեմ գիտեր մեծ օրհնություն է։ Ես ադեներ բարեր չունիմ, հենց որ ես տեսա օթակայանի մեջ ասի այսպիսի full package օրհնություն ես չեմ ունեցած, որ բոլորը միասին կա, որ շատ կսիրեմ, բոլորը միասին եկել են։ Իմ ընտանիքի անդամները, իմ ընտանիքի ինչպես եմ հոգևոր հայրերը, որոնք որ իմ կյանքի մեջ մեծ օրհնություն են եղած, մեծ օրհնություն։ Ես այսօր գուզեմ ներկայացնեմ մեր հովիվին, որ առաքելական ծառայության մեջ է, հզոր Աստծո մարդ։ Ես ադոր համար ասի, հովիվ Արթուր Սիմոնյան, եկեք բարձր ծափարենք Հիսուսին մեր հովիվի համար, հովիվ ջան, ջիգար ջան։ Փառք Աստծո ձեզ համար սիրելիներս, դուք կարող եք նստել, փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը սիրելիներս, ես շատ ուրախ եմ այստեղ լինեմ, մենք արդեն մի քանի օր այստեղ ենք եւ լավ դպրոց անցկացրինք։ Այսօր նույնպես կաղոթենք ովքեր դպրոցում սովորել են, բայց հավատացած եմ, որ իրոք խոսք կստանանք այսօր։ Գիտեք, ես երբ որ ապաշխարեցի, Տիրոջը եկա։ Ես ծնված մեծացած եմ կոմունիստական երկրում, կոմունիստական ընտանիքում դաստիարակված եմ եւ ձեր նման չէ, որ հավատքը ներսից գիտեք դեռ մանկուց, հավատքը չենք իմացել, բայց մեկ օր անապատ կանցնեի, կյանքի անապատը, ես շատ հարուստ էի այդ ժամանակ չնայած երիտասարդ էի, բայց շատ հարուստ էի, ամեն բան կարող է ինձ թույլ տայ, գիտեք, երբ որ դու ունես գումարներ, բայց չունես Աստծուն, դու այդ ժամանակ մեղք կառնես, մի բան որ կանես մեղք ես առնում, ամեն ժամանակ, որովհետև դու չես կրնա երկու մեքենա ունենաս, կարնաս ունենաս, չես կարող 3 հատ, միևնույնն է, դու մենակ ես, պետք է քշես այդ մեքենան, դու չես կրնա ունենաս 2-3 տուն, կրնաս, բայց մի տան մեջ կապրես, մարդիկ մեծ տուն կսարքեն, շատ մեծ տուն կսարքեն, բայց վերջով մի անկյուն իրանց սիրած անկյունը կլա, որ կնստեն, դա իրանց սիրած բասկաթորը կլա, որ կնստեն եւ կխորեն։ Ես հասկացա, մարդուն շատ քիչ բան է պետք, շատ քիչ բան։ Եվ օրերից մի օր իմ ընկերներս իրար դանակ արեցին, դանակով պատրեց մեկը մյուսի փորը, եւ ես ընկերոջս հիվանդանոց տարա։
Եվ իր կյանքը հազիվ փրկեցին։ Շատ կոտրված էի։ Գրպանումս գումարներ կար, շատ ֆինանսներ ունեի, բայց դա ինձ պետք չէր։ Երիտասարդ տարիքում 20-21 տարեկանում ես հասա այնպիսի կյանքում, որ գրպանս գումար կա եւ դա ինձ հարկավոր չի։ Կյանքս տվեցի թմրադեղեր օգտագործելուն, բայց դա ինձ չէր օգնում։ Ես կհասկանայի մի բան, ես թմրամոլ կդառնամ կամ էլ ինքնասպան կլնեմ, ուրիշ ճանապարհ էլ չկար։ Կյանքի ամենաբանին հասել էի։ Եվ գիտեք, որ ողջ կյանքում աշխատում ես եւ հասնում ես ոչ մի բանի։ Ոչ մի բանի։ Թվում է թե ամեն բան ունենաս մի բանի կհասնես ու ասում ես ոչ մի բանի ու կյանք էլ հետաքրքիր չի քեզ։ Եվ ինձ հրավիրեցին եկեղեցի։ Կոմունիստական ժամանակ էր եւ եկեղեցին հավաքվում էր թաքուն։ Գիտեք, թաքուն ծառայություններ կանեն կոմունիստներից փախուստ ունենալով եւ այդ օրը հրաշք կատարվեց ինձ հետ։ Ես իմ կյանքը Հիսուսին տվեցի։ Եվ մի անապատից դուրս եկա։ Եվ գիտեք, իմ կյանքը փոխվեց։ Ես պատրաստ եի ամեն բան թողեմ Հիսուսի հետևից գնալու համար։ Ես այդ օրը սիրարվեցի Հիսուսի վրա առաջին հայացքից։ Նա տրվեց ինձ Սուրբ Հոգին։ Ես դարձել եի երջանիկ մարդ, ես պատրաստ եի թռնել, սավառնել։ Բոլորին բացականչում էի, որ փրկությունը Աստծուն է, բայց նրանք անապատի մեջից չեն լսում։ Եվ գիտեք, ես որոշեցի այդ օրը կարդալով Հովհաննես Մկրտիչի խոսքերը, ոչ թե թագավորության մեջ ապրեմ, այ անապատի մեջ ձայն տամ, որովհետև այսօր մարդիկ կան քրիստոնեական կյանքում ծնված են, մեծացած են, եւ նրանք կապրեն Աստծո թագավորության մեջ, բայց ես ինքս եղա անապատի մեջ եւ հասկացա, որ անապատի մեջ դեռ շատ մարդիկ կան եւ այնտեղ ձայների պակասություն կա, որ ձայն տանք, կանչենք նրանց։ Հոգևոր կյանքով ապրելով ունեցանք կյանքում կորուստներ, ունեցանք նորից նոր անապատներ, նորեն Տիրոջը տանցանք այդ անապատը։ Հավատացեք, որ Հիսուսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Ու այդ աղբյուրը կբացվի, ինչպես շատերի համար բացվեց։ Մենք կաղոթենք, կերազենք, որ մեր ազգի համար բացվի մի մեծ աղբյուր։ Եվ մենք ջուրը խմենք։ Բայց մեր ազգը պետք է ցանկանա այդ աղբյուրը, որից ջուրը խմի։ Գիտեք, շատ ցավալի է մեր վիճակը։ Մի քանի շաբաթ առաջ մեր պարզապես քաղաքական գործիչներից մեկը, ոչ այդքան հայտնի, մի բան գրեց, որ կհրավիրե համազգային աղոթքի, որպեսզի մարդիկ աղոթեն ազգի համար։ Հետո դա դրվեց, թերթերը տպեցին եւ կոմենտներ գրվեցին։ Ես կկարդայի կոմենտները, բոլոր կոմենտները կկարդայի։ Մի 2-3 հոգի գրել էին, պատկերացրեք 500 հոգուց 2-3 հոգի գրել էին, փառք Աստծո մեկ աղոթքի կանչեց։ Մնացած մարդիկ կգրեին, որ աղոթեցինք, որ այսօրն ընկանք։ Մեր Աստված ատրճանակն է, մեր Աստված փամփուշտներն են, կհայհոյեն Աստծուն, աղոթքը կծաղրեն։ Ու ես մտածեցի, եթե մի մուսուլման քաղաքական գործիչ գրած լիներ աղոթքի գնանք, ինչ որ մի մուսուլման կհամարձակվեր Աստծուն այդպիսի բաներ ասեր։ Գիտեք, այսօր Աստված չի շրջվել մեր ազգից, ազգն է շրջվել Աստծուց։ Ես այսօր ժամանակը եկել է, որպեսզի ազգը վերադառնա Աստծուն, վերադառնա Տիրոջը։ Մենք այսօր սովորել ենք վերադառնալ կուսակցություններին, բայց ոչ Աստծուն։ Գիտեք, այսօր ժամանակը եկել է, որպեսզի տարբերենք ով է կուսակցությունը, իսկ ով Աստված։ Կուսակցությունները, գործերը, ամեն ինչ իր տեղը, բայց Աստված իր տեղը։ Ինչքան էլ բարձրանաս, քո հորից չպետք է դու հրաժարվես, որտեղ նա քո հայրն է։ Այսօրվա падգամը, որ ես կուզենամ տամ ձեզ, կկոչվի այսպես. մարդս պետք է մարդ լինի։ Գիտեք, շատ բան կուզենք դառնանք։ Կուզենք դառնանք падգամավոր, կուզենք դառնանք հարուստ, կուզենք դառնանք եկեղեցում սուրբ, բայց շատ քչերը կմտածեն, իսկ ոնց անենք, որ մարդ մնանք, որ պարզապես մարդ մնանք, որ մեր անունները մեծատարով գրվի, եւ ոչ թե միայն մեծատարով գրվի, նույնպես մեծատարով արտասանվի։ Ոնց անենք այդ բանը։ Հովհաննես ավետարանը 2-րդ գլուխ 25-րդ խոսքում կսի այսպես.
Հովանես 2:25 Եվ որովհետև պետք չէր, որ մեկը վկայեր մարդու համար, որովհետև ինքը գիտեր, թե ինչ կար մարդումը։ Ընդհանրապես ինչ կա մարդումը գիտի Աստված։ Դու գիտեք մարդումը մի բարի բան կար։ Աստված գիտեր ինչ կար մարդումը եւ պետք չէր մարդուն մասին վկայություն։ Մարկոս ավետարան 9:30 գրված է այսպես. Որովհետև աշակերտները սովորեցնում էր եւ նրանց ասում, թե մարդի որդին մարդկանց ձեռը պիտի մատնվի եւ նրան կսպանեն, բայց երբ սպանվի երրորդ օրը հարություն կառնե։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը ասեց այսպես, որ մարդու որդին մարդու ձեռն է հանձնվելու եւ նրան կսպանեն։ Ինչ կարող է մարդը անի, բացի նրանից, որ սպանե մարդուն։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը չասեց այսպես, որ մարդու որդին կանցնվի մարդու ձեռը եւ նրան կբարձրացնեն եւ նրան թակավոր կսարքեն եւ նրան կկերակրեն մարդը միշտ պատրաստ է ինչ որ մի վատ բան անե եւ այսպիսով ավելի լավ այսօր դու Աստծո ձեռքերի մեջ մնաս քան մարդու ձեռը ընկնես ով է մարդուն տանջում գիտեք շատ գիշատիչ գազաններ կան ինչպիսին են վագրները ինչպիսին են արջերը միթե մեզ գազանները կհալածեն Ոչ, մենք ինքներս գազաններին կհալածենք։ Մենք ինքներս գազաններին կհալածենք։ Շատ անգամ կասենք գազանները մարդու միս կուտեն, իսկ ինչքան մենք գազանների միսը կուտենք, մենք չենք նկատե դա։ Իրականում սիրելիներս, այսօր մարդուն կհալածե հենց ինքը մարդը։ Հիսուս Քրիստոսը ասեց, որ մարդու մեջ բարի բան չկա, եւ նա ասեց, որ Մարդու որդուն կանցնեն մարդու ձեռը, ամենասարսափելի տեղը, գիտեք որտեղ է մարդու ձեռը ընկնելը։ Շուտով ձեր աչքերը կբացվի եւ դու կտեսնեք ինչ կարողանա անի մարդը, եթե դու մարդու ձեռը ընկար, դրա համար սիրելիս, եթե գալիս ենք Տիրոջը, դա գիտեք ինչ է նշանակում, մարդու ձեռից փախչում ենք Տիրոջ ձեռքերի մեջ։ Դա մեր հավատքն է։ Ինչ կարող է անել մարդը, կխնդրեմ առաջին նկարը ինձ ցույց տաք։ Գիտեք, ահա եւ առաջին նկարը ձեզ եւ կտեսնեք մարդը կարող է վիճել եւ նսեմացնել երեխային երեխան ականջները փակել է որ չլսի թե ծնողները ինչպես են կռվում վիճում իրար հետ մարդը կարող է Պարզապես ուզենա մեկի վրա տիրի, երկրորդ նկարը դա դպրոցական պատմություն է, որ իրականում դպրոցներում կկատարվե, երբ որ մեկը կուզենա իշխանություն վերցնի մյուսի վրա։ Դուք կկարծեք, երբ որ մեկը կուզենա իշխանություն վերցնի մյուսի վրա, դա կսկսվի բանակում կամ միտեղ, ոչ սիրելիս, դա կսկսվի դեռ մանկապարտեզներում։ Մանուկ ժամանակից, որ մեկը կուզենա ամենամեծը լինի եւ ամենաբարձրը լինի։ Երրորդ նկարի մեջ, ինչ որ մեկը կուզենա նսեմացնի մյուսին եւ փոքրացնի մեկին, որպեսզի ինքը բարձր մնա։ Դու գիտեք ինչ կնշանակի բամբասանքը, երբ որ մեկը կկանգնե ուրիշի վրա, կնսեմացնի, որ ինքը ավելի լավ է երևա։ Այս նկարի մեջ կտեսնենք, որ մարդուն այնքան է ցածրացրել եւ դա իր դուրը կուգա, որպեսզի ինքը մեծ լինի, մարդը փոքր։ Այսօր չհաշված մեր բոլոր չհաշված մեր պատերազմական իրավիճակները, մեր կուսակցությունները առանց ամոթի կկռվեն իրար հետ, թե ով աթոռին կնստի, իրանց պետք չեն սահմանները։ Իրանց պետք չեն գերեվարված զավակները, իրանց պետք չեն արյուն թափված մեր հողերը, իրանց պետք են ով կնստե գահին։ Եվ գիտեք սարսափելին որը կլա, որ մարդիկ կասեն, եթե մենք գան կառավարությանը, մենք գերիներին կազատենք, հողերը կվերադարձնեն ու հարցածակում, եթե դու այդքան Հայաստան կսիրես, երկիր կսիրես, ինչու առանց գահի այդ բանը չես կարնի, եթե դու կարող ես այդ բանը անել։ Ահա եւ մարդը սիրելիներս Երրորդ նկարը պարզապես մարդկանց մատնացույց անեն, 10 հոգով հավաքվեն եւ մեկին մատնացույց անեն եւ այդ մեկին նսեմացնեն։ Միթե սա մարդը չի անում։ Վերջին նկարը պարզապես երբ որ ղեկավարը կնսեմացնի իր աշխատողին, որ հանկարծ աշխատողը գլխին չնստե։ Եվ եթե մարդիկ կամուստանան, երիտասարդ երջանիկ ընտանիք կլան, ու գիտեք ինչ առաջի խորհուրդը կստանա, զգուշ եղի կնիկդ գլխից չնստե։ Բրի մեջ պահե մեկը մյուսին։ Մտածում ես Տեր իմ Աստված, ինչու խորհուրդ չեն տա, սիրեք իրար։ Ինչու չեն ասե, կնիկդ գլխիդ վրա թող տեղ ունենա։
կամ ամուսինդ։ Ինչու մարդիկ այդպիսի խորհուրդներ կտան։ Ասեմ ձեզ Ծննդոց 1:26-ում գրված է այսպես մինչև 28-ը։ Եվ Աստված ասեց. մեր պատկերովը եւ մեր նմանությամբ պես մարդ շինենք, որ իշխի ծովի ձկների եւ երկրի թռչունների եւ անասունների բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով։ Աստծո պատկերով ստեղծվեց նրան, արու եւ եք ստեղծեց նրան։ Եվ Աստված օրհնեց նրան եւ Աստված ասեց նրանց. աճեք, շատացեք եւ լցրեք երկիրը, եւ տիրեցեք նրան իշխեք ծովի ձկների եւ երկնքի թռչունների վրա եւ երկրի վրա սողացող բոլոր կենդանների վրա։ Գիտեք, Աստված ստեղծեց մարդուն Աստծո պատկերով։ Այդ օրվանից մարդը կուզենա փախչել Աստծո պատկերից։ Գիտեք, ամենաբարձր կոչումը, որ մարդ ունի, կարգավիճակը, ստատուսը, որ մարդ ունի, լինել մարդ։ Այսօր ամեն բան կարող են կորցնել մարդ չլնելու համար։ Մարդիկ կուզենան շատ բաների հասնել եւ հարց ես տալի, իսկ մարդ մնալ կարող ես։ Երկու կարգավիճակ, երկու ստատուս, որ Աստված մեզ նվիրել է, դա գիտեք, որ նա առաջինը մարդ լինելը, երկրորդ Աստծո զավակ լինելը, երկուսից էլ մարդկությունը փախչում է։ Երևակայի, որ ասենք այսօր այստեղ գիշերային ակումբ է լինելու եւ այստեղ ալկոհոլ ենք խմելու եւ այստեղ զվարճանալու ենք, երիտասարդները այստեղ տեղ չեր լինի, այնքան շատ կլիներ։ Եթե մենք առաջարկենք եկեք միտեղ, որ մարդկությունը քո կկորցնես, բոլորը կգային։ Եթե ասենք եկ այստեղ եկոս միտեղ, որտեղ դու կկորցնես Աստծո զավակ կոչումը, բոլորը կգային։ Բայց շատ քիչ կգան մարդիկ այնտեղը, որտեղ կարող ես վերականգնես մարդ եւ Աստծո զավակ հարաբերությունը։ Երբ որ Աստված մարդուն ստեղծեց եւ մարդը իր կյանքը տվեց սատանայի ձեռքերի մեջ, այդ օրվանից նա երազում է Աստված լինի։ Երկրորդ նկարը կխնդրեմ բացեք։ Դա չէ, ահա սա։ Գիտեք, սա աշխարհի տիրակալների նկարներն են։ Առաջին նկարը դա Նեմրութն է, որը բաբիլոնյան աշտարակը կառուցեց եւ ուզեց Աստված լինի եւ լեզուները խառնվեց։ Երկրորդ նկարը դա Ռամզեսն էր, որ պատերազմեց Աստծո հետ, որպեսզի Աստծուն ապացուցի, որ ինքը ավելի ուժեղ է, քան Աստված։ Կմտածես, լսեք, եթե Աստված քեզ հետ կխոսեր եւ կպատժեր, ասեր Աստված դու մեծ ես, ինձանից մեծ ես, ոչ նա պատերազմում էր Աստծո հետ, որպեսզի Աստծուն ապացուցի, որ ինքը Աստծուց մեծ է։ Պարտվեց։ Նեմրութը պարտվեց, Ռամզեսը պարտվեց։ Երրորդը Ներոնն էր։ Բոլոր քրիստոնյաներին կտանջեր, կսպաներ, որպեսզի Աստծուն ապացուցեր, որ ինքն է Աստված եւ ուրիշ Աստված գոյություն չունի։ Եվ երբ որ կլսեր, որ ուրիշ Աստվածներ կան, նա կբարկանար, նա կասեր ամենագլխավոր Աստվածը ես եմ։ Չորրորդը դա Նապոլեոնն է, որ նորից իրան Աստծո տեղը դրեց։ Բայց կյանքի վերջում ասեց, որ ես տկար եմ, կա մեկը, որ ինձանից բարձր է։ Ինչու կյանքի վերջում միայն դա հասկացավ։ Երանի ես դու, որ այսօր ես դա հասկացել։ Հաջորդը դա Լենինն է, որը սովետական միությունում կոմունիզմ կառուցեց, հեղափոխություն արավ եւ ասեց, որ ինքը Աստված է։ Հաջորդը դու գիտեք բոլորը Հիտլերն է, որ աշխարհ կուզեր գրավել եւ իրան Աստծո տեղ դրած էր։ Վերջինը Մուսալինին է, որ իրան նույնպես Աստծո տեղ դրած էր եւ կասեր Իտալիայի դա նախագահն էր, որ Աստված մեզ կխանգարե։ Այս մարդիկ կմտածեն, որ Աստված իրանց կխանգարե, որովհետև Աստված իրանց ինչու՞մ կխանգարի, նրանք ամեն ինչ ունեին, բայց ուզում են ավելի բարձր լինեին։ Եվ այսպիսով այս բոլոր մարդկանց, որ կնայեք, որ կտեսնեք, այս մարդիկ են եւ այս ցուցակը կարելի է շարունակել մինչեւ մեր օրերը, մինչեւ մեր կառավարությունները։ Գիտեք, այսօր կնայենք ձեր Լիբանանի իրավիճակին, գիտեք ինչ կտեսնենք։ Դուք այստեղ այնպիսի խանութներ ունեք, որ
Անգամ շատ հարուստ երկրներում չկա, դուք ունեք Ferrari, դուք ունեք Maserati, դուք ունեք տարբեր խանութներ եւ ամենը լցվածը Mercedes-ի մեքենաներով, դա կնշանակի, որ այստեղ շատ գումարներ կա, բայց ժողովուրդը աղքատության մեջ է։ Պատճառը գիտեք, որովհետեւ մի քանիս իրանց աստծոտեղ դրած են եւ կուզեն հարստանան եւ ժողովրդին ճնշած պահեն։ Եթե Աստված այդ բանը չի անում, ինչու մարդը կանի այդ բանը։ Այս բոլորը մարդ են ուզում են Աստված դառնային։ Միայն հաջորդ նկարը խնդրում եմ, միայն նա Աստված էր փորձեց մարդ դառնա։ Միայն Քրիստոսը Աստված էր որոշեց մարդ դառնա։ Բոլոր մարդկությունը կուզե Աստված դառնա, բայց Քրիստոսը Աստված էր որոշեց մարդ դառնա, որպեսզի մեզ օգնե, որպեսզի մեզ փրկե։ Փառք Հիսուսին, հալելույա։ Եվ ոնց կարող ենք մենք Քրիստոսին նայելով չասենք մարդը պիտի մարդ լինի։ Մարդը մարդ չէ, երբ որ Աստծուն իր սրտից հանում է։ Գիտեք, Եգիպտոսում կային փարաոններ։ Եվ մի փարաոն կար, նրա անունը Էխնատոն։ Երբ որ փարաոնները գիտեն իրանք Աստված են, միայն Էխնատոնը հասկացավ ինքը մարդ է, իր հասակի արցան սարքեց, որ բոլորին ապացուցե, որ ինքը մարդ է, եւ մարդիկ նրան սպանեցին, ասին ուրեմն դու Աստված չես։ Գիտեք, ես մի բան հասկացա, երբ որ մարդ հասկանում է, որ Աստված կա, ինքը իրան մարդու տեղ է դնում։ Երբ որ մարդ չգիտի, որ Աստված կա, ինքը իրան Աստծո տեղ է դնում։ Անպայման չէ կառավարության մեջ, նայեք բնակարաններում, նայեք ձեր ընդհանրապես ընտանիքներում, երբ որ մարդ չգիտի, որ Աստված կա, ինքը իրան Աստծո տեղ է դնում, անպայման չի կառավարության մեջ լինի, դա սկսվում է իր ընտանիքից։ Նայում ես ընտանիքի մեջ, դե կտեսնես Աստված տուն մտավ։ Հենց նա տուն կմտնի, բոլորը ձիգ կկանգնեն եւ կվազեն, որ մի բանով նրան օգնեն, Աստվածը տունն է։ Անկամ ջուր, սովորական ջուր ինքը չի կրնա վերսկանա եւ խմի, իրան անպայման պետքա բերեն։ Հանկարծ Աստվածային թագը գլխից կընկնե։ Անկամ որ հաց ուտե իր ապսեն իր կողքից չի տանի, որովհետև ինքը Աստված է։ Դա կարող է լինի կին, կարող է լինի տղամարդ։ Մեկը կարող է իր բնակարանից իջնե, իր թաղամասում Աստված լինի, որ բոլորը նրան պետքա բարև տան եւ անցնեն, Աստված ոչ անի, մեկը նրան բարև չտա։ Անկամ տաքսի վարորդը իր տաքսիի մեջ Աստված է։ Մենք ապրում ենք սիրելիներս Աստվածների մեջ եւ ինչու մեզ շատ անգամ չեն հասկանա, որովհետեւ մենք մեր Տիրոջ նման ենք, որոշել ենք մարդ դառնանք, ոչ թե Աստված մնանք։ Ու երբ որ մարդիկ դա կտեսնեն, նրանք չեն գնահատի, սիրելիներս մեծ արթնություն, գիտեք ինչ կնշանակե, որ բոլորը Աստվածները մարդ կդառնան։ Այսօր հոլիվուդյան աստղերը, ամեն երկիշները մի բանի համար կաշխատեն, որ ծափարությունները շատ ստանան, Քրիստոսը այսօր ծափարությունները թողեց իջավ երկիր, մարդ դարձավ, որպեսզի մեզ փրկի եւ օգնի։ Դուք կհասկանաք այս ամեն ինչը։ Ես կարող եմ փակել այս ծառայությունը միայն մի գաղափար տայի այսօր, որ բոլոր մարդիկ կուզեն Աստված դառնան, միայն մեկը Աստված էր փոխեց մարդ դառնա, դա արդեն հերիք կլիներ։ Բայց այսօր շատ բան կա, որ ձեզ կուզեմ ասեմ։ Հռոմեացիս 5:12-ում գրված է, ես մի քանի տեղեր եմ տալու ձեզ, շատ տեղեր կտամ Աստծո խոսքից։ Սրա համար ինչպես մեկ մարդի ձեռով մեղքը մտավ աշխարհ, նորից մարդու ձեռքով մեղքը մտավ աշխարհ, եւ այն մեղքով էլ մահը, այսպես էլ մահը ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին։ Մարդը այնպես արեց, որ մեղքը մտավ աշխարհ, եւ մահը տարածվեց մարդկանց մեջ։ Մարդը ոնց կարող է լինի, ոնց կարող է բարի լինի, եթե իր մեջ մահն է բնակվում։ Գիտեք, այսօր շատ անգամ մենք կսպասենք, որպեսզի մարդը բարի լինի։ Հարց, ոնց կարող է մարդը բարի լինի, եթե մահը բնակվում է իր մեջ։ Դու գիտեք, ամեն օր մենք կծերանանք, դա գիտեք ինչ կնշանակի, որ մահը կբնակվի մեր մեջ։ Բոլոր կոսմետիկ կոմպանիները կբարգավաճեն ծերության վրա։
որովհետև բույսերը կմահանան, մարդիկ կմահանան, ոնց կարող է դա բարի լինի, եթե մահը բնակվում է մեր մեջ։ Գիտեք ով կարող է բարի լինել, երբ որ Աստված բնակվում է իր ներսում։ Ասեմ ձեզ բարի մարդու եւ չար մարդու տարբերությունը։ Բարի մարդը կուզե, որ իրան վատ լինի, ուրիշներին լավ։ Չար մարդը կուզե, որ իրան լավ լինի եւ ուրիշներին վատ։ Ստուգեք ձեր կյանքը, երբ որ կմտնեք ձեր տուն, ինչ կցանկանաք, որպեսզի ձեր տնեցիներին վատ լինի եւ ձեզ լավ, բոլորը ձեզ ծառայեն, թե կցանկանաս դու ծառայես, որպեսզի քեզ վատ լինի, ուրիշին լավ լինի։ Երբ որ ընկերների մեջ կլինես, ինչ կցանկանաս, որպեսզի քո ընկերներին քեզ լավ լինի, ընկերներին վատ, թե հակառակը։ Երբ որ կուգաս եկեղեցի, ինչ կցանկանաս, որ քեզ վատ լինի, ուրիշներին լավ, թե քեզ լավ լինի, բոլորին վատ լինի։ Սիրելիներս, կգա ժամանակ դուք կդառնաք կառավարիչներ, բիզնեսմեններ, տարբեր մարդիկ ձեզ մոտ կաշխատեն, ես հավատացած եմ, ես կզգամ այստեղ շատ հարուստ մարդիկ կբարձրանան։ Կունենաք աշխատողներ ու երբ որ ունեցաք աշխատողներ, միշտ ծառայեք նրանց, որպեսզի քեզ վատ լինի եւ նրանց լավ լինի։ Քրիստոսը մեկ անգամ եկավ աշակերտները դիրք մանկուգային եւ գիտեք ինչ արեց, որոշում կասեց, թող ինձ վատ լինի իրանց լավ, ծնգի եկավ եւ բոլորի ոտքերը լվաց։ Աստված որոշեց մարդ դառնալ եւ մեզ ծառայել։ Առաջի մնացորդաց 21:13 Եվ Դավիթ ասեց Գադին, տեսեք Դավիթ թագավորը կասի մարգարեին, ես շատ նեղությունների մեջ եմ, թող Տիրոջ ձեռքը ընկնեմ, որովհետև նրա ողորմությունը խիստ շատ է եւ ես մարդու ձեռը չընկնեմ։ Ուշադիր նայեք ինձ սիրելիներս, այսօր բոլորը կաղոթեն հանկարծ Աստծո ձեռը չընկնեն եւ Աստված չպատժի։ Դավիթը կաղոթե, որ մարդու ձեռը չընկնի։ Գիտեք այսօր մարդիկ մեղք կգործեն եւ գիտեք ինչ կասեն, հանկարծ Աստծո ձեռը չընկնեմ, Աստված կպատժի, Աստված բարի, Աստված շատ խիստ կպատժի, լսեք, եթե Աստծո ձեռը ընկար, բախտավոր ես։ Ավելի շատ մտածի մարդու ձեռը չընկնես։ Գիտեք Դավիթ թագավորը ինչի ասեց, նա Գադին ասեց, կարևորը Աստծո ձեռը ընկնեմ, մարդու ձեռը չընկնեմ։ Եվ այսպիսով ողջ մարդկությունը սխալ ուսմունքի մեջ է։ Կվախենան Աստծո ձեռը ընկնելուց, որ ասում են Աստված կպատժի, եթե Աստծո ձեռքը ընկնենք։ Դավիթը մեզ բացում է մի հատ նոր աշխարհ։ Գիտեք Դավիթը ինչ կընտրե, թող Աստծո ձեռքերի մեջ լինեմ, նա ողորմած Աստված է, նա բարի է, քան մարդու ձեռի մեջ ընկնեմ։ Ու եւ այսպիսով սերներս այսօր մենք ուրիշ տեղ չունենք գնալու, մեկը մարդու ճանկերն է, մարդու ձեռքն է, մեկը Աստծո, եւ մենք կմտածենք, ում ձեռքերի մեջ ելնենք։ Օ, եթե ընկնեմ Աստծո ձեռքերի մեջ, ես մեղավոր մարդ եմ, Աստված ինձ կպատժի, ոչ, Աստված քեզ կբժշկի, կմաքրի, կսրբացնի։ Շատերը սխալ կրոնական պատկերացում ունեն, որ Աստված մեզ փրկել է, որպեսզի դժոխք ուղարկե։ Եվ ամեն անգամ, ամեն մեկին կվախացնեն, կասեն, մեղ չգործես, Աստված քեզ դժոխք կուղարկե, Աստված չի եկել քեզ դժոխք ուղարկելու, Աստված եկել է քեզ փրկելու եւ քեզ տկարությունից հանելու։ Դու կսես, ես դեռ մեղքեր ունեմ, ինչ կկարծես Աստված կվախենա քո մեղքերից։ Նա չի եկել, որպեսզի քեզ, գիտեք ինչ անի, վախացնի մեղքերով։ Ասի դու մեղավոր ես, նա եկել է օգնի քեզ մեղքերից հանելու։ Եվ այսպիսով սիրելիներս, այսօր ես օրվա խոս դրած է, դեռ հայերենը չեմ դրել ձեր ինտերնետի պատճառով, բայց գիտեք ինչի մասին կխոսեմ ես այնտեղ։ Հովհաննես 21-րդ գլխում գիտեք ինչ կտեսնեք, որ աշակերտները նորեն նավակ նստեցին։ Աշակերտները նավակ նստել էին, երբ որ ձուկ չէին կարողացել բռնել մեկ, երբ որ Քրիստոսը ջրի վրայով քալեց 2, երբ որ փոթորիկը հանդարտացեց 3, եւ երբ որ Հիսուսը չկար, նորից նավակ նստեցին, ձուկ բռնելու գնացին։ Որ աշակերտները ձուկ կբռնեն, դա կտեսնես ավետարանի սկզբում եւ ավետարանի վերջում։ Եվ ողջ օրը աշխատեցին, ոչ մի բան չբռնեցին։ Միթե վերադարձան հին կյանքի մեջ։ Երևակայ Պետրոսի համար դար սարսափ էր վերադառնալ հին կյանքը։ Նորեն Պետրոս այն մարդն էր, որ կտեսներ բոլորը շորեր, իրանց հագուստները կփռեին ոտքերի առաջ եւ կասեին. Օվսաննա, Օվսաննա։
Ղեկավարների հետ կնստեր, բայց հիմա նորեն ձուկ չի կարողանում բռնել։ Գիտեք ովքեր են նավակի մեջ։ Մեկը 11-ն էին, 12-ից մնացին 11-ը։ Մեկը Պետրոսն էր, որ ուրացավ Քրիստոսին։ 3 անգամ։ Հյուդան դավաճանեց, էլ չկար։ Թովմասն էր, որ անհավատ էր։ Եվ 10 աշակերտներ էր, որ փախան Քրիստոսից, երբ որ Քրիստոսին ձերբակալեցին։ Նավակի մեջ իրանց 5 կյանքն էր եւ ուրացող 11 աշակերտ։ Եվ Հիսուսը ափեն կգորա, տղեկ ձուկ ունեք, ոչ, եւ կասեի ցանցը աջ կողմը գցեք։ Գցեցին եւ ձուկը բռնեցին, նորից այդ քաղցր ձայնը վերադարձավ։ Շատ անգամ դու ժամանակ առ ժամանակ քո նավակը կվերադառնաս քո մտքի մեջ, բայց Հիսուս Քրիստոսը քեզ կկանչե։ Պետրոսը դուրս ցածկեց այդ նավակից իր հիր կյանքից, վազեց Հիսուսի մոտ։ Ես կմտածեի, որ այդ գլխի մեջ հիմա Հիսուսը կասեր, ինչքան ամոթ է ձեզ, դուք թողեցիք եւ ինձ փախաք։ Պետրոս դու ուրացար ինձ, Թովմաս դու չհավատացիր, տղաներ դուք փախաք, դուք մեղքերի մեջ ընկաք, ել ոնց կարող եմ ես ձեզ ինչ-որ բան տամ, ոնց կարող եմ ես ձեզ վստահել։ Նրանք եկան Հիսուսի մոտ եւ գիտեք Հիսուսը խորոված կաներ, ձկան խորոված, գրվածը ածուխի վրա խորոված կաներ։ Գիտեք նրանք մտածում են ինչ կուտեն, բայց Հիսուսը արդեն պատրաստել էր նրանց համար։ Գիտեք խորովածում համար կնեն, պատվավոր մարդկանց համար։ Պատվավոր մարդկանց համար խորոված կաներ։ Եվ աշակերտները կամանց նրա մոտ եկան քննադատություն լսելու, ամենավատ մեղքերն էին արել, եւ Հիսուսը մի բան ասեց. «Կսիրեք ինձ»։ Նրանք ասին, այո, արածացրեք իմ հոտը, մի անգամից պաշտոն ստացան։ Մեղքերը չհիշելով։ Սիրելիս, այսօր դու այստեղ նստած ես, կմտածես դու այդ նավակի մեջ ես, Քրիստոսը եկել է քեզ քննադատելու, ոչ նա Աստված էր, մարդ է դարել, որ քեզ այդ նավակից հանի, խորոված ու տացնի։ Փառք Հիսուսի։ Մարդիկ այսօր կվախենան Աստծո ձեռքը ընկնեն, վախեցեք մարդո ձեռը ընկնեք։ Դավիթը կուզղասե, ես չեմ ցանկանա մարդո ձեռը ընկնեմ։ Աստված բարի է։ Աստված բարի է։ Առակաց 21:16 գրված է այսպես, եւ 17-ը։ Մարդ, որը մոլորվում է խոհեմությունից, խոհեմության ճանապարհներից, ուրվականների ժողովի մեջ կիջնի։ Կարոտություն կունենա այն մարդը, որ ուրախություն է սիրում, գինու եւ յուղ սիրողը չի հարստանա։ Աստծո խոսքը կասի մարդը, որ մոլորվում է խոհեմությունից, խոհեմության ճանապարհից, ուրվականների ժողովի մեջ կիջնի։ Գիտեք այսօր մարդկությունը ավելի կընտրի ուրվականների ժողովի մեջ լալը, քան Աստծո թագավորության մեջ լինելը։ Մենք մեկ ժամ առաջ ձեր օֆիսում ենք, դու գիտեք ձեր օֆիսը որտեղ կգտնվե։ Մենք բարձրացանք վերև եւ այնտեղ ձեր օֆիսն է, որտեղ տիրոջը կփարաբանեն, այնտեղ 3-4 հոգի կսպասեն, որ մենք գործ պետք անենք այնտեղ։ Ես եկա այստեղ եւ դուք այստեղ հավաքված եք, բայց ձեր օֆիսի ներքևի հարկում գիշերեմ Կիրակի օրվա թե գիշերեն ակումբ էր։ Մեծ տղաները կանգնած էին եւ հերթը կանգնած էր, որպեսզի ընկնեն ուրվականների ժողովի մեջ։ Ես կմտածեմ, գիտեք Ֆիլիպինի աղջիկներ, սևամորթ աղջիկներ, տղաներ, արաբներ, հայեր, բոլորը հերթի մեջ կկանգնեն ուրվականների ժողովը մտնելու համար։ Կցանկանայի կանգնեի, գոռայի, պահեի, ասեի, լսեք, վերադարձեք Հիսուսին, այնտեղ դուք ուրվականների ժողովի մեջ եք կնելու, պղծվելու եք, Աստված եք դառնալու, այնտեղ Աստվածներ կան, եկեք ինձ հետ, որտեղ մեկ Աստված կա, որը մարդ դարավ, որ քեզ մարդ սարքի։ Այսօր մարդիկ կընտրեն ավելի շատ ուրվականի ժողովը, քան Աստծո արքայությունը։ Առաջի Պետրոս 1:24,
որովհետև ամեն մարմին խոտի պես է եւ մարդը ամեն փառքը խոտի պես է։ Խոտը չորացավ եւ նա ծաղիկը թափվեցավ։ Իսկ Տիրոջ խոսքը մնում է հավիտյան եւ սա այն խոսքն է, որ ձեզ ավետարանվեցավ։ Խոտի պես չկորչելու համար պետք է Տիրոջ խոսքի մեջ մնալ։ Գիտեք, երկու ճանապարհ կա այսօր աշխարհում։ Մեկը խոտի ճանապարհն է, որ չորանա մարդ խոտի նման։ Ինչքան քաղաքում պատվավոր մարդիկ եք ճանաչել, որ այսօր չկան։ Գիտեք, նկարը, որ ցույց տվեցի բոլոր կայսրների, այսօր նրանք կան։ Այսօր նրանք չկան։ Չկան։ Ուր են նրանք։ Եվ մարդկությունը դաշ չի առնում, նա շարունակում է այդպես ապրել եւ գրված է խոտը չորացավ եւ մարդը գնաց։ Քրիստոսի խոսքի մեջ մնացողները մնում են հավիտյան։ Հիմա ո՞նց անենք, որ չորացող խոտ չլինենք։ Միայն Տիրոջ հետ պետք է քայլենք։ Մեկ անգամ ես կգտնվեի Լոս Անջելեսում 95 կամ 6 թվականներ։ Այնտեղ մի սիրիահայ մեծահարուստ մարդ մկար։ Եկավ իմ ծառայության ժամանակ Տիրոջը ընդունեց որպես Տեր եւ Փրկիչ։ Հաջորդ օրը ասեց կլինի իր ընկերոջը բերի, իր ընկերը հրյա էր։ Ընկերոջը բերեց, ընկերն էլ ապաշխարեց։ Եվ նրանք երկուսն էլ շատ մեծահարուստներ էին։ Հայը խանութպան էր, մի քանի խանութներ ուներ։ Հրյան գործարաններ ուներ, կապրեն Բևերլի Հիլսում։ Նրանք ինձ խնդրեցին կստացվի, որ հաջորդ օրը ես գնամ այցելեմ նրանց տուն Բևերլի Հիլս եւ նրանց հետ սուրճ ունենամ։ Ես համաձայնվեցի։ Երբ որ ես գնացի նրանց տուն, նա շատ շքեղ տուն էր, շատ հարուստ տուն էր Բևերլի Հիլսում, եթե չգիտեմ դուք տեղյակ եք թե ոչ, ամենահարուստ թաղամասներից մեկը Ամերիկա Լոս Անջելեսում դա Բևերլի Հիլսն է։ Եվ այնտեղ կապրեն շատ հարուստ մարդիկ։ Եվ երբ որ մենք սուրճ կխմենք իրար հետ, նրանք ինձ մի հարց տվեցին։ Իրանց երրորդ ընկերոջ մասին, որ այնտեղ չէր։ Ասեց մենք մի ընկեր ունենք։ Նա նորեն սփյուռքահայ էր, այսինքն չգիտեմ Լիբանանից կամ Սիրիայից էր, բայց շատ մեծահարուստ էր։ Եվ ասեցին կուզենք նրա կյանքը պատմենք եւ քեզնից մի պատասխան ստանանք։ Ասեց մեր ընկերը տղա երեխա ունեցավ։ Այդ տղան ոսկիի վրա մեծացավ։ Դեռ 5 տարեկան էր, ամենտեղ Եվրոպայում եղած էր։ Ամեն քրուզի նավերի մեջ եղած էր այդ տղան։ Երբ որ տղան դարձավ 16 տարեկան եւ լայսենս ստացավ, վարորդական իրավունք, հայրը Ferrari գնեց նրա համար, որը $1 միլիոն ավելի շատ էր։ Ասի եւ 18 տարեկանը անցկացրեց եւ երբ որ հասունացավ, դարձավ 21 տարեկան, հայրը նրան Սինգապուրում մեծ օֆիս նվիրեց, այդ օֆիսը այնպիսի հարուստ օֆիս էր, որ օֆիսի շենքը, որ այդ տղան ողջ կյանքի ընթացքում պետքա միայն նստեր եւ գումար ստանար եւ ապրեր, իրան ուրիշ բան անել պետք չէր։ Ես արդեն ինձ այդ պատմությունը շատ հետաքրքիր էր, որ նրանք կպատմեն, ես կասեի եւ ասեց հիմա ինձ ըսա, խնդրում եմ, ինչու այդ տղան 22 տարեկանում կյանքը ինքնասպանությունով վերջացրեց եւ մահացավ։ Ինչ չէր հերիքում։ Սիրելիս, դու կմտածես, ոչ մի խնդիր չունի, ամեն բան ունի, յախտաներ ունի, հարուստ է, Ferrari ունի, ուր կուզե կգնա, ամերիկական պասպորտ ունի, ամեն երկիրը բաց է նրա համար, Աստված է։ Կստացվի, որ աստվածներն էլ կմեռնեն։ Եվ երկուսով իմ աչքերի մեջ կնայեն եւ կասեն, ինչը նրան չէր հերիքում։ Ես բացեցի Աստծո խոսքը եւ կարդացի այս խոսքը, Ղուկաս 4:4։ Եվ Հիսուսը նրանց պատասխանեց եւ ասեց, գրված է, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքով։ Ասի դուք սովոր եք երեխաներին գումար տակ,
հաց տակ, բայց Աստծո խոսքը չեք տալիս, որովհետև բաց եք թողել, ինչպես մարդը կարող է ապրի։ Մենք շատ անգամ կմտածենք, եթե շատ գումար ունենանք, մարդը երջանիկ կապրի։ Եթե մենք ծովի ափեն տուներ ունենանք, երջանիկ կապրենք, եթե յախտա ունենանք, երջանիկ կապրենք, դա մեր մտածելակերպն է, որ մարդը երջանիկ կապրե, Սողոմոնը կասե ամեն բան ունեցա, բայց դժբախտ եմ ունայն է։ Հիսուս Քրիստոս ասեց ոչ միայն հարստությունով կապրե մարդ։ Նա չասեց դա պետք չի ձեզ, պետք չի աշխատեք, պետք չի գումար ունենաք, վաստակեք, նա չասեց դա, նա չասեց ոչ միայն հացով կապրե մարդ։ Մարդ կապրե Աստծո խոսքով։ Ես այնքան երջանիկ եմ, որ ես իմ երեխաները Աստծո խոսք ճանաչած ենք։ Աստծո խոսք գիտենք, եւ մենք չենք ապրի այսօր մեր կերած կերակուրով կամ այսօրվա հաջողություններով, մենք կապրենք Աստծո խոսքով։ Ինչքան էլ դժվարություն լինի, Աստծո խոսքը մեզ դժվարությունից կհանե։ Ինչքան էլ դժվար լինի, անապատ լինենք, Աստծո խոսքը մեզ անապատեն կհանե։ Ինչքան էլ խեղդվելուց լինենք, Աստծո խոսքը մեզ այնտեղից կհանե։ Որովհետև Աստծո խոսքը կբնակվի մեր ներսում։ Եվ այսպիսով սիրելիներս, ես ձեզ հարց կտամ, մարդը ոնց երջանիկ կլա։ Միգուցե դու այսօր առաջին անգամ եկած ես այստեղ, ինչ որ մեկը քեզ հրավիրի է բերել այստեղ եւ դու կուզենաս երջանիկ կյանք ունենաս, Աստծո խոսքը կասե առանց Աստծո խոսքի երջանիկ չես կարող լինել։ Չէ որ մարդուն Աստված ստեղծեց։ Եվ ինքը շատ լավ գիտի ինչ է պետք մարդուն։ Առանց Աստծո խոսքի։ Այսօր շատերը կցանկանան փիլիսոփաներին ճանաչեն։ Այսօր շատերը կցանկանան աշխարհիկ աստղերին ճանաչեն։ Այսօր շատերը կցանկանան աշխարհի հեղինակությունների ասացվածքները անգիր ասեն։ Միթե դա քեզ կապրեցնի։ Քեզ կապրեցնի Աստծո խոսքը։ Ոչ միայն հացով, այլ Աստծո խոսքով կապրի մարդը։ Եփեսացիս 3:16 որ իր փառքի հարստության պես տած ես, որ զորությամբ հաստատվեք իր հոգու ձեռովը ներսի մարդումը, որ Քրիստոսը հավատքով բնակվի ձեր սրտերում եւ դուք սիրով արմատ գցած հաստատված լինեք։ Մենք կոչվում ենք քրիստոնյա ազգ։ Այստեղ գրված է, որ իր փառքի հարստության պես տած ես, որ զորությամբ հաստատվեք իր հոգու ձեռովը։ Սիրելիներ, մենք կկոչվենք քրիստոնյա ազգ, բայց ինչքան Քրիստոսը հաստատված է մեր ներսում։ Մենք ամենս հայ ժողովուրդը խաչ կկրենք, բայց սրտներս ուրիշի հետ է։ Ես այնքան կուզեի այն խաչը, որ կկրենք, մեր սրտի վրա գցված լիներ։ Ես այնքան կուզեի, որ մեր սրտի վրա դաջված լիներ Աստծո խոսքը։ Մենք մեր վզից ինչքան մեղքերը կշատանա, խաչը կհաստանա։ Զգացել եք։ Տղամարդկանց վզեն ինչքան մեղքերը շատ է, ես գիտեք ինչ կարող եմ այսօր տեսնեմ, ինչքան մարդու խաչը մեծ է, այդքան մեղքերը շատ են։ Խաչը կհաստանա, բայց մեղքերը չեն թողվի։ Ինքը հետ չի կանգնի։ Խոսքը կասեք ուզեմ Քրիստոսը հաստատված լինի, մենք հայ ժողովուրդս ամենտեղ պիտի աշխատենք, որ մեր ազգի մեջ Քրիստոսը հաստատված լինի։ Մենք ամենտեղ կպարծենանք, որ մենք առաջի քրիստոնյաներն ենք։ Եվ առաջին ընդունած են Քրիստոսը, մենք չէ, մեր հայրերը։ Մեր հայրերը Քրիստոսի համար մահացած են, միլիոնից ավել։ Մեր հայերը քրիստոնեությունը պահած են եւ ասուն եկած են։ Այսօր ինչքանով մենք Քրիստոսի հետ կապրենք։ Ինչքանով մենք հասկանանք, որ մարդ ենք, որ Աստծո կարիք ունի։ Հիշեք, եթե մեկը ձեզ ասի, որ ինքը Աստծո կարիքը չունի, մտածեք նրա մասին, որ ինքը Աստված է։ Միայն Աստված Աստծո կարիքը չունի։ Երբ որ մեկը կասե, ես Աստծո կարիք ունեմ, ուրեմն արդեն մարդ է։ Այստեղ ես ուրախ եմ գտնվել մարդկանց մեջ։ Ինչու այս խոսքը կկոչեմ, մարդս պետք է մարդ լինի։ Հարուջան կարենասկաց նվագես այստեղ։ Հակոբոս 3:2 որովհետև շատ բաներով մեղանչում ենք ամենս։ Եթե մեկը խոսքով չի մեղանչում, նա կատարյալ մարդ է, որ կարող է բոլոր մարմինը սանձել։ Սիրնես, եկեք սանձենք մեզ։ Կատարյալ մարդը գիտես ով է։
ով իր լեզուն կարող է սանձել։ Գիտեք ինչու կբամբասենք ուրիշի մնացին։ Սանձել չեն կրնա։ Գիտեք ով է բամբասում։ Տկարը։ Ում մասին որ բամբասում է նա ավելի զորավոր է քան ինքը։ Պարզապես նրան կուզեի իջացնե, որ ինքը նրա վրա կանգնե, որ երևա։ Սարսափելին բամբասողը չէ, սարսափելին բամբասանքը լսողն է։ Երկուսն էլ մեղք են։ Ուժեղ մարդու մոտ բամբասել դու չես կրնա։ Ինչու մենք ամեն մեկը վատ կանենք, ինչու կատենք, եթե կարելի է սիրել։ Գիտեք, մարդը կանչված չի ատելու։ Ատելությունը ծանր բեռ է։ Ամեն մարդ չի կրնա տանի։ Ինչու ատենք, եթե կարող ենք սիրենք։ Ինչու ծեծենք, եթե կարող ենք բարձրացնել։ Ինչու աղքատացնենք, եթե կարող ենք հարստացնել։ Եվ ինչու նսեմացնենք, եթե կարելի է բարձրացնել։ Այսօր մեր առջև դրվածը չարը եւ բարին, ինչու մարդը կընտրե չարը, որտեվ մարդ լինելը թողել է։ Իզուր չեն մեր պապերը ասել, մարդս մարդ պետք է լա։ Աստծո պատկերով ստեղծած մարդ։ Մի երկու տեղ էլ կարդամ ձեզ։ Կողոսացիս 1:28 եւ 29, որին մենք քարոզում ենք ամեն մարդի խրատելով եւ ամեն մարդին սովորացնելով ամեն իմաստությունով, որ ամեն մարդ կատարյալ կանգնեցնեն Քրիստոս Հիսուսումը, որի համար էլ աշխատում եմ ճիգ թափելով նրա ներգործության չափով, որ ինձանով ներգործում է զորությամբ։ Խոսքը կասեմ, մենք քարոզում ենք, ամեն մարդին խրատում ենք մեր քարոզներով։ Աստծո բնությունը մեր մեջ։ Գիտեք դա ինչ է նշանակում Աստծո բնությունը մեր մեջ, որ մենք քարոզենք վերադարձ դեպի Եդեմ։ Եթե մենք մարմնով Եդեմ չեն կարող վերադառնալ, գոնե մեր ներսնաշխարհը Եդեմ պետք է վերադառնա։ Մարդո տեղը գիտեք որտեղ է։ Հիմա ուշադրի լսեք, մարդո տեղը Եդեմում է։ Մարդը ստեղծված է Եդեմի պարտեզի համար։ Գիտեք Եդեմը ում համար ստեղծված է։ Մարդու համար։ Երբ որ դու մարդ ես դառնում ու գիտես որ Աստված կա, Եդեմը վերադառնում է։ Եվ սա հավատք է, որ մենք պետք է ընդունենք։ Եթե չհավատաս, սա չի լինի, բայց եթե հավատաս, ասես Տեր, ես մարդ եմ, դու Աստված, դու մարդ դարձար, որ ինձ բարձրացնես, իմ Եդեմս վերադարձրու։ Եվ թող վերադառնա քո խաղաղությունը, քո ուրախությունը, թող ամենը վերադառնա դեպի քեզ։ Այսօր այդ օրն է, որ մենք հայտնություն պետք է վերցնենք, որպեսզի ամեն բան վերադառնա եւ վերջիվերջո սիրելիներս կա ոսկե օրենք։ Եվ մենք շատ անգամ ոսկե օրենքներ չենք պահի։ Գաղատացիս 6:8 գրված է այսպես, որովհետև ինչ որ մարդ սերմե այն էլ կընծե։ Իր մարմնի մեջ սերմողը մարմնից ապականություն կընծե եւ հոգու մեջ սերմողը հոգուց հավիտենական կյանք կընծե։ Եվ չձանձրանաք բարին գործելուց։ Խոսքը գիտեք ինչ կասե, չձանձրանաք բարին գործելուց։ Որովհետև իր ժամանակին կընծե, եթե չթուլանաք։ Գիտեք հնձելու ժամանակ գալիս է, մի թուլացեք։ Ուրեմն քանի որ ժամանակ ունեք բարին գործելու ամենին, մանավանդ հավատքի ընտրյալներին։ Սիրելի եկեղեցի, այսօր ես ձեզ մի բան կսեմ, որ չձանձրանաք բարին գործելու, իր ժամանակին կընձեք, եթե չթուլանաք։ Դե հիմա պատկերացրեք, նայեք ինձ, դուք բարիություն եք արել։ Դու բարիություն ես արել։ Նորեն բարիություն ես արել, եւ երկնքից իջնում է մեծ օրհնություն, եւ դու ձանձրանում ես, օրհնությունդ հետ է գնում։ Խոսքը կասե, դուք կհնձեք, եթե չձանձրանաք։ Կա ոսկե օրենքներ, ինչ կցանկանաս մարդիկ քեզ անեն, դու նրան արա։ Միայն այդ օրենքը եթե պահենք, աշխարհը կփորձի։ Կփոխի ողջ աշխարհը։ Պատկերացրեք, ողջ աշխարհը մտածեր ոսկե օրենքի նման եւ ասեր, ինչ որ կցանկանամ մարդիկ ինձ անեն, ես նրանց կանեմ։ Ոնց կլներ այս աշխարհը։ Ես չեմ վերցնում ավետարանը, ողջ ավետարանից մի խոսք կվերցնեմ։ Պատկերացրեք ինչ կլիներ, եթե բոլոր աշխարհը մտածեր, եթե մի երեսից զարկեն, մյուս երեսից դեմ կտամ, զարկող չէր լինի։ Եթե ողջ աշխարհը մտածեր, որ սուտ չպետք է խոսանք եւ պետք է մեկս մյուսին սիրենք։ Գիտեք մարդն ով է։ Մարդը սիրում է։ Մարդը
պաշտում է Աստծուն։ Մարդը ինչ իրան կցանկանա, ուրիշին կցանկանա։ Կուզե որ ամեն մեկի մոտ լավ լինի։ Եվ Հովանես ավետարանում Նիկոդեմոսը եկավ Քրիստոսի մոտ եւ ասեց. «Վարդապետ, ոնց փրկվեմ»։ Ասեց. «Վերստին ծնվիր»։ Ասեց նա. «Ոնց կրնամ ես նորից մորս որովայնը մտնեմ եւ ծնվեմ»։ Քրիստոսը ուրիշ ծնունդի մասին ասեց։ Նա ծնվել էր որպես մեղավոր մարդ, բայց կա Տիրոջ արքայության մեջ, որ մենք ծնվում ենք արդարացված լինելու համար։ Սա կոչվի վերստին ծնունդ։ Մենք վերադառնում ենք դեպի մարդկությանը, երբ որ մենք ընդունում ենք Տիրոջը։ Եվ գիտեք ովքեր են երկինք գնալու, ով որ մարդ է եւ Աստծո զավակ է։ Այս աշխարհում մենք ունենք ընտրություն դառնանք մարդ եւ Աստծո զավակ։ Եվ Տիրոջ փառքը կիջնե մեզ վրա այդ ժամանակ։ Տիրոջ փառքը կիջնե մեզ վրա այդ ժամանակ։ Հալելույա։ Սելի եկեղեցի, Եդեմը վերադարձրեք ձեր կյանքի մեջ։ Եդեմը վերադարձրեք ձեր կյանքի մեջ։ Փառք Հիսուսին։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք։ Փառապատության խումբը թող գա այստեղ։ Եվ մենք աղոթ կանենք։ Եթե դու առաջին անգամ ես եկել այստեղ, դու կարող ես ընդունել Տիրոջը որպես քո Տեր եւ Փրկիչ, որպեսզի նա այսօրվանից իր կնիքը դնի քեզ վրա, որ դու Աստծո զավակ ես։ Սիրելիներ, ես այսօր առաջ չեմ կանչե, բայց եկեք բոլորս իրար հետ այդ աղոթ կանենք, եթե առաջին անգամ ես դու էլ այդ աղոթ կարա եւ հավատա դրան, որ Աստված այսօր կօգնի քեզ։ Եկեք փակենք մեր աչքերը եւ ասենք ինձ հետ միասին. Սիրելի Հիսուս, ես կուգամ դեպի քեզ։ Օրհնե ինձ։ Ես կհավատամ, որ դու իմ Տերն ես։ Մաքրե ինձ քո արյունով։ Ես այսօր որոշում կկայացնամ դառնալ դեպի քեզ։ Ընդունիր ինձ եւ քո զավակը սարքե։ Այսօրվանից դու իմ Աստվածն ես։ Ես երկրպագում եմ քեզ եւ կպաշտեմ քեզ։ Ամեն։ Փառք Հիսուսին, հալելույա։ Հիշեք սերներս, մենք հիմա մի աղոթք էլ կանենք, հետո շատերի համար կաղոթեմ ես, մինչ մի աղոթք էլ կանենք, հիշեք, բոլոր այսօր աշխարհում կուզեն Աստված լինեն, միայն մեկը, Աստված էր, որոշեց մարդ դառնա։ Ինչ մեծ պատիվ։ Ես գիտեք, երբ որ այս քարոզը կգրեի, ես ասեցի Տեր, եթե դա վատ բան լիներ, դու չէիր որոշի մարդ դառնար։ Ես կվերադառնամ, ամեն օր մարդ դառնալու հարցը կլուծեմ։ Կնոջս այդ փոխհարաբերվելուց ես կցանկանամ մարդ դառնամ։ Շատ անգամ կուզենք, որ մեր առաջ գնա մարդ դառի, հանգիստ եղի։ Աշխատանքի տեղը կուզենաս, որ բոլորը քեզ լսեն, մարդ դառի։ Աստծուն նմանվի եւ ընդունի, որ ինքը կա եւ քո բոլոր հարցերը կլուծե։ Եվ նույնպես աղոթելու ենք այսօր, որ Եդեմը վերադառնա, որտեվ մարդու տեղը Եդեմի պարտեզն է։ Եթե դու որոշում կայացրիր մարդ դառնաս, ընդունեցիր Տիրոջը որպես քո Տեր ու Փրկիչ, ժամանակ եկավ Եդեմը վերադառնա դեպի քեզ։ Հալելույա։